우리 시간은 하이타라렛 카가카츠온 예사이토르 카가카치에 바이트볼 차겐타볼 흠발 예심 딴데이 우칼바자루메이 아이솔 예레바노메 Երևանցին ոչ մի քարվաճարծուց լավը չի։ Եվ ապահովը գրված չի։ Եթե թուրքը իմ տունը վերցրել է, եթե թուրքը իմ եղբոր կյանքը խլել է, ոչ մեկ, ոչ մի հպարտ քաղաքացի ապահովը գրված չի այդ օրից։ Այսօր, այսօրին մեզ ատուն, այդ հայրենիք դարձրել են այսօրվա թրկաբարով իշխանությանը, որ հպարտ քաղաքացին են, որ հպարտ քաղաքացի տոնն են նշում։ Այդ հպարտ քաղաքացու իշխանական պատգամավորները հայ հոյանքներ են հղում, հա? Ինչպես ասեցի կարճ կլինեմ, այսօր եկել են այստեղ, այս քայլող արձանի մոտ, արյան խորհրդանիշն է և արյուն բերող մարդկանց անձանց մարդ էլ չեմ ուզում կոչեմ, իշխանության նկարներն են, առաջարկում եմ այստեղ կա, փակցրել ենք այդ նկարները, որ ամեն մի քաղաքացի ազնելուց թքի իրանց վրա և բոլորի թրավիրում եմ հարգելի մասնակիցներ, հարգելի հայրենակիցներ, միանում ենք այստեղ, թքում ենք նրանց վրա և ասում ենք, թքած ունենք այսպիսի իշխանության վրա և ձեր երեսին, ամեն մի հասկացող հայ, վաղ թե ուշ, թքելու է և նորից այսօր իմ ձեռքին Արմեն Գրիգորյանի նկարն է, ցիտում եմ նրան, որ այս իշխանության զոհերից է, Նիկոլին հանենք, որ մարդ չմեռնի էլ, Նիկոլին